soft, ընդամենը 4 star, ինչպես հեղինակներն են ասում, կարճ, բայց բովանդակալից, գործադիրի ղեկավարը ներկա գտնվեց ինքնազարգացման կենտրոնի բացմանը. Նկարչություն, կավագործություն, քանդակագործություն, կիրառական արվեստ, երաժշտական գործիքներ ներկայացված են մի քանի սրահներ, որտեղ բոլորն առանց տարիքային սահմանափակման կարող են գտնել իրենց անկյունն ու ստեղծագործել։ Բազմաֆունկցիոնալ կենտրոն է, որը շատ ճկուն է համագործակցության եւ այլ մեթոդներով աշխատելու մեջ նույնպես։ Շիրազ և Ռուսթավելի փողոցները Գումարի պատմամշակութային արգելոց թանգարանի մի մասն են միայն։ Վարչապետ Կարեն Կարապետյանը համոզված է Գյումրիի այս հատվածի վերականգնումը կօգնի զբոսաշրջային հոսք ապահովել։ Կառավարության ղեկավարը հանրապետության երկրորդ քաղաքի պատմական միջուկով է հետաքրքրված։ Ele gândeam că rock school nu e rock. Tarască, cani ca rock school. Mut cât stăviță. Ha. Cât stăviță, tarastic șenca. Bolor, hin șencheri havanu e. Mai sa havanu e, mai sa havanu e. Ինչ սիրուն։ Այսը ֆիլմ որ նկարահանել են։ Ես շատ սիրուն եմ։ Եվ ես տունն է եւ նաեւ մոնտաժը։ Այս պատուհանները ես դռներին պետք է թույլ տալ ձերտան։ Գլխավոր ճարտարապետը ուրա։ Այս դռներին պատուհաններին թույլ մի տվեք ձերտան։ Գյումրիի եւ մայրաքաղաքի գործարարները պատրաստ են ներդրումներ անել, ասում են Գյումրին հարուստ ու գրավիչ քաղաք է։ Ինքը Գյումրին շատ հետաքրքիր է իրանով։ Իսկ առաջերտին Գյումրին հետարքիրա մարդկանցով։ Իտալիայի պատվոհյու պատոս Անտոնիո Մոնտալդոն արդեն չի հիշում, թե առաջին անգամ քանի տարի առաջ է ոտք դրել Գյումրի։ Քաղաքին միանգամից է սիրահարվել։ Նրա կառուցած տունն այսօր Գյումրի այցելած զբոսաշրջիկների ուշադրության կենտրոնում է։ El sentido della storia? Նախասնա պատմությանը, չի՞։ El sentido della cultura, el sentido de las tradiciones buenas armenias։ Գումարի բառը ոչ ոք չգիտեր այն ժամանակ, բայց հիմա գումարին բոլորի շուրթներին է։ Ճարտարապետ Սաշուր Քալաշյանն այսօրվա նման հիշում է 1980 թվականներ փաստաթղթերը հավաքեց, կառավարության որոշումը կազմեց ու սկսեց թակել նախարարության դռները, խնդրեց, համոզեց ու հիմնադրեց Գումարի արգելոց թանգարանը, ասում է, շտապել է հարկավոր ժամանակը պատմամշակութային արժեքներին ի վնաս է աշխատում։ Եթե մենք մինչև երկրաշարժը արդյունք չունենայինք, իսկ մեր արդյունքը երկրաշարժը մինչ այդ 8 տարվա արդյունքը ստեղծելուց հետո այնպիսին էր, որ նա չէր կարող կորել։ Արդեն ցիտոսաների տուն է կլներ, Մերկուրով է տուն է կլներ։ Հույս Գյումրիի շենացման ծրագրի համաձայն ֆոնդ է ստեղծվելու, որին կմիանան գործարարները։ Այսօր Գումարի արգելոց թանգարանի շենքերի մեծ մասը մասնավորին են պատկանում։ Նրանք խաղից դուրս չեն մնա։ Առաջարկվում է գույքը վաճառել Գումարի կամ մասնաբաժնի դիմաց։ Արդյունքում երկու կողմերը շահող դուրս կգան։ Հիմնված է մի քանի արդեն իսկ գոյություն ունեցող և հաջողություն գրանցած բիզնեսների և կոմերցիոն կոնցեպցիաների վրա։ 7700 քառակուսի մետր ազատ տարածք կա, որի վրա նախատեսվում է սրճարաններ ու բուտիկներ կառուցել, ստեղծել բիզնես ու կրթական կենտրոններ։ Գյումրի այցելող զբոսաշրջիկների թիվը տարեկան 10000-ից պետք է 100000-ի հասցնել։ Տեսնում ենք պրակտիկ հնարավորությունը, որ հնարավոր է Գյումրիում ներդրում անել և փող ստեղծել։ Կարելի է մտածել շատ մեծ ֆանտաստիկ, այսպես ասած, սխեմաներ, լուծումներ եւ այլն, բայց ամենակարևոր մասը եւ հատկապես Գյումրիում կարծում եմ դա շատ կարևոր է, այն մարդկային ներուժը, որ իրականացնելու է այս ամեն ինչը։ Այսօր սկսենք կոնկրետ քաղաքականի, ինչ կարելի է ձեռնարկել, ոնց են կարող ստեղծել եւ առաջացնել։ Կարող է որևէսը մեկը մեզ գործընկերից ֆոնդի ստեղծման եւ այլ ժամկետը ժամանակակարծություն ունեք։ Ունեք։ Անում եք թե չէ։ Այս տարվա վերջին են նախատեսված։ Չէ, ի՞նչն է այս տարվա վերջին։ Այս տարվա վերջին ի՞նչ
Գյումրիի բրենդի ձևավորմանն ուղված քայլերը չեն ուշանա վարչապետ Կարապետյանը ստեղծեց ժամկետները։ Ֆոնդի ստեղծումից հետո հաջորդ շաբաթ Երևանում քննարկում կկայանա Գյումրիի քաղաքապետ Սամվել Բալասանյանի եւ գործարարների մասնակցությամբ կորոշվի ֆոնդի կառավարչի հարցը։ Նազլի Ելբակյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։